կինոն կյանք և կյանքը կինո համարող Ալբերտ Մկրչյանը այսօր էլ շարունակում է աշխատել։ Մհեր Մկրչյան արտիստական թատրոնում ներկայացումներ է բեմադրում։ Մոտ ապագայում էլ պատրաստ կլինի Սոս Սարգսյանի «Լակոտը վիպակի» էկրանավորումը։ Շուտով կավարտի նաև իր կյանքի ամենակարևոր ֆիլմի սցենարը։ Մի սցենար եմ շուտով կվերջացնեմ, գրում, որը սկսում է Եղեռնից և վերջանում է Ֆրունզիկ Մկրչյանի մահով։ Դա կարող է պատահի իմ վերջին ֆիլմը լինի ու ես դատարեմ ֆիլմ նկարելուց։ Անցած ճանապարհի մասին Ալբերտ Մկրչյանը նախընտրում է չխոսել։ Գլխավոր ասելիքը հանդիսատեսին արդեն հասցրել է իր տասնյակ ֆիլմերի միջոցով։ Նրա յուրաքանչյուր ֆիլմի համար առիթ է դարձել կյանքի սովորական էպիզոդը։ Նրա հերոսները սովորական մարդիկ են։ Ես նկարել եմ այն, ինչ իմ հոգին է թելադրել, այնինչ իմ հոգուն կբել է, այնինչ հոգի հարազատ եղել, ու ես երբեք ինձ չեմ դավաճանել։ Ռեժիսորի դեբյուտային աշխատանքի համար, օրինակ, առիթ դարձավ գյուղական տան պատին կախված մի լուսանկար, իսկ «Ատոմային ռումբ» ընդդեմ պատերազմի որակումը ստացած հին օրերի երգի գաղափարը ծնվեց քաղաքից դուրս խնջույքի ժամանակ, երբ ռեժիսորի հայացքը պատահաբար ընկավ մորթված գարան աչքերին։ Խմում են դերասանները, անեկդոտներ են պատմում, բանից նեղվելուց վերկացավ, տեսա այդ ոչխարի գլուխը գցած է, հենց այդ քարի վրա, որի հենված եմ ես, բաց աչքերով նայում է, թե մեր դերասանները ոնց են խմում, ոնց են արդասանում, ոնց են, մի կես մետր ինձ այնց անկախ վերթերը։ Դե ինչ ակաշ է, ոչխարի աչքին աշ է։ Այսօր հայ կինոն զարգացման նոր շրջապուլ է մտել, չնայած ֆինանսական դժվարություններին ու թվացյալ պասիվությանը, համոզված է ռեժիսորը։ Մենք ունենք հիմա ապշելու երիտասարդություն, որոնք գալիս են դեբյուտներ են անում։ Բացարձակապես հանգիստ եմ մեր հայկական ապագա կինոյի համար։ Տաղանդավոր երիտասարդները շատ են ու ուզում են ստեղծագործել, ասում է Ալբերտ Մկրչյանը։ Եթե պետությունը նրանց խրախուսի, ավագ գործընկերներն էլ ճիշտ ճանապարհ ցույց տան, մոտ ապագայում հայկական կինոյի մասին կսկսի խոսել աշխարհը։